Hezar hormi ambiç kusamayş luz sovinarin, hezar hormi meç sanasarin u bagdasarin, hezar hormi mecen meherin hayoç gyutsazni, hezar hormi armağan dignoç mayr dehtun zamin, hezar hormi. Գողպը սասուն մահն մհերի, վերահաս մահն լուս արմաղանի, և համընտանուր սուկ շիվարի մեջ գհասնի հայոց աղեր սնաստծուն, աստված պահաբան նորածին մանկան, որ թարնը սասնոր դեր ու դիրագան, չոչանց դան չոչեր խորուր տարեցին, որ դավտին Մսրա երգի ու արգի Ծովասա Քզի մատա Մարութա Mernim holi sasna tam delao skelao Հնցան տարիներ, որերուց մի օր լուր հասավ սասուն, թե քաղաք մտավ հրաշք լուսերես ջհել մդյուցասուն։ Ով սասնուր ճրեր, վարարեք խնդով, թմբուկ զրգողներ, պինտ զրգեք զրգով, զուրնա դհոնով պար բռնեք խմբով ու թող, արշալույս բացվի մար սրդով, ծնձը, խնդը, ով սասու։ Սարդին պապակ լեզվին չուրկութար
Habana, Habana, Habana. Nuratin, Nuratin, Mangan, Mangan. Ortarnas, Asmas, Deru, Diragan, Deru, Diragan.